Ողջույն, ձեզ հետ Մարիամն է։ Այսօր մենք միասին ուսումնասիրելու ենք պաշտոնական ոճը։ Այս դասը մեզ հնարավորություն կտա ուսումնասիրել պաշտոնական ոճը և ծանոթանալ վերջինիս առանձնահատկություններին։ Նախ և առաջ նշենք, որ պաշտոնական ոճը հաճախ անվանում ենք նաև վարչագործարարական, գրասենյակային կամ գործավարական։ Հիմա տեսնենք, թե պաշտոնական ոճը կիրառության ինչ ոլորտներ ունի։ Այն կիրառվում է պետական վարչական, դիվանագիտական, իրավաբանական, գործավարական, գրասենյակային բոլոր ոլորտներում ու փաստաթղթերում։ Օրինակ, մեզ հանդիպող օրենքները, տեղեկագրերը, հրամանագրերը և այլն։ Պաշտոնական ոճի առանձնահատկություններն են. Խոսքային գաղապարների առկայությունը, ընդունված պատրաստի կառույցների կիրառումը և խոսքի միօրինակությունը։ Ահա սա է պատճառը, որ մեզ ծանոթ շատ փաստաթղթեր արդեն տրվում են տպագիր պատրաստի վիճակում, օրինակ դիմումները, տեղեկանքները և այլն։ Նախքան առաջ անցնելը եկեք միասին փորձենք հիշել, թե պաշտոնական ոճով մեզ տրվող փաստաթղթերում ինչպիսի բառապաշար է օգտագործվում։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք։ Մենք օգտագործում ենք պետական, քաղաքական, վարչական, դիվանագիտական, իրավաբանական, գրասենյակային տերմիններ, դիմելաձևեր, բառակապակցություններ և դարձվածքներ։ Օրինակ, պատիվ ունեմ հայտնելու, ընդունեք մեր հարգանքների հավաստիքը, տեղզննական արձանագրություն, ընդունելի գիտություն և այլն։ Պաշտոնական ոճում հաճախ հանդիպող գերակշռող գործածություններից են վերացական գոյականները, օրինակ, որոշում, ցուցում, խոստովանություն, լիազորություն և այլն։ Հաջորդը անորոշ դերբայի գործածությունն է, օրինակ, ընդունել, կատարել, ազատել, ապահովել, կարգադրել և այլն։ Պաշտոնական ոճում մենք հաճախ ենք հանդիպում զեղչված անդամներով, միակազմ անենթական նախադասությունների, ինչպես նաև բարձ ստորադասական նախադասությունների։ Օրինակ, հանձնարարել համապատասխան օղակներին, նկատի ունենալ, պահանջել լրացուցիչ փաստաթղթեր և այլն։ Պաշտոնական ոճում ընդունված կարգ է մեծատառով գրել որոշ հասարակ գոյականներ և դրանք համարել հատուկ գոյականներ, ինչպես նաև երկրորդ դեմքի անց ցույց տվող դերանվան հոլովաձևեր։ Օրինակ, ձեր համաձայնությամբ դիմում եմ ձեզ, համաձայնող կողմերը պայմանավորվում են։ Եվ ամենակարևորը, վերջում պետք է հիշել, որ այս ոճը, պաշտոնական ոճը, զուրկ է հուզական արտահայտչական երանգավորումից։ Այս դասի համար այսքանն էր։ Շնորհակալություն։